Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Շնորհակալ եմ։ Պարոն Փաշինյան, դուք չեք նեղսրտում, որ Գառնիկ Դանելյանի հարցը Կիրանցի մասին չէ։ Դուք նեղսրտում եք, որ Գառնիկ Դանելյանը կոռուպցիայի մասին է հարցնում, որովհետև համարում եք, որ քարոշչական դաշտում դա ձեր ամենաուժեղ կողմն է. Կոռուպցիայի դեմ պայքար, նախկինները, թալանչիները, փողերը, ապօրինի կույքը, վերադարձը եւ այլն եւ այլն։ Գուցե մինչեւ անցած շաբաթ այս խորհրդարանում տեղի ունեցել մի իրադարձություն, որը ցնցել է ամբողջ Հայաստանի Հանրապետությունը։ Ձեր կողմից նշանակված քնչական կոմիտեի ղեկավարը հայտարարել է, որ ձեր թիմի պատգամավորը, իշխանական պատգամավորը, որդու համար առնվազն 2 անգամ միջնորդություններ է ուղարկել։ Եվ սրա մասին 2.5 ժամ տևող հարցու պատասխանի ընթացքում 20-ից ավել իշխանական պատգամավորներից որևէ մեկը այդպես էլ հարց չհնչեցրեց։ Դուք ասում եք, որ դժգոհ եք կոռուպցիայի դեմ պայքարից, դուք ասում եք, որ քաղաքական պայքար այլևս բավարար չէ, կոռուպցիայի հետ կոմպրոմիս չունեք, լուրջ եք ասում։ Դուք ասում եք, որ ինստիտուտներ են պետք, բա մի ինստիտուտ էլ այնտեղ նստած էր, պարոն Փաշինյան, վերևում, անթարթ հայացքով հետևում էր իրադարձությունների ընթացքին։ Այս մի շաբաթվա ընթացքում հեռախոսը վերցրել եք, զանգել եք տիկին դատախազին, ասել եք, բա ի՞նչ կա այդ գործից, բա ինչի իրավական հետևանքներ չի ունեցել այդ հայտարարությունը։ Հիշեցնեմ, որ հանցագործության մասին հաղորդում տված անձնավորությունը քնչական կոմիտեի նախագահն է, ձեր կողմից նշանակված։ Ավարտեցիք։ Ինչու չկա իրավական գործընթաց։ Սա է կոռուպցիայի դեմ ձեր պայքարը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք բանը։ Շնորհակալ եմ Տիկին Խամոյան հարցի համար, որովհետև ձեր հարցում կա նաև պատասխանը, որովհետև եթե մենք կոռուպցիայի հետ կոմպրոմիս ունենայինք, այդ կոմպրոմիսը տեղի կունենար, դուք դրա մասին ոչ կիմանայիք, ոչ կլսեիք, ոչ էլ միատել հարց կտայիք, ոչ էլ ձեր ասացով Հայաստանի Հանրապետությունը կցնցվեր։ Բա եթե կոմպրոմիս ունենք, այնա կոմպրոմիսները կայացած, ձեր ձեռի տված, ամեն ինչ կլիներ, բայց չի նշանակում, թե մյուս կողմի ձեր հետևությունների հետ ես կարող եմ համաձայնվել, մյուս կողմից բոլոր իրավական ընթացակարգերը տեղի չեն կարող չունենալ, չեն կարող ուղղակի չունենալ։ Պետք չի, որ ես հեռախոս վերցնեմ կամ հեռախոս չվերցնեմ, հենց ամբողջ իմ ասած իմաստը էնա, պրոցեսները պետքա տեղի ունենան, անկախ նրանից հեռախոս վերցնող կա, թե չէ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում հարաբերությունների կարգավորման գործիքը հեռախոսը չի, Հայաստանի Հանրապետությունում հարաբերությունների կարգավորման գործիքը օրենսդրությունն է, իսկ այն ինչ որ տեղի է ունեցել նախորդ, չգիտեմ երբ ասցիկ, նախորդ շաբաթ խորհրդարանում, եթե դուք նկատի ունեք լսումները խորհրդարանական և լսումների ձևաչափը, ես դրա մասին իմ կարծիքը արտահայտել եմ, և իմ կարծիքը նրա մասին է, որ այդ ձևաչափով լսումներ պետք է տեղի ունենան տարին առնվազն 1 անգամ, առնվազն 1 անգամ, եթե անհրաժեշտությունը լինի ավելի մանրամաս, որովհետև դա այդ լսումները շատ կարևոր ձևաչափը և պատգամավորների համար իրանց հուզող հարցերը բարձրացնելու, և իրավապահ մարմինների համար իրանց արած աշխատանքը ներկայացնելու, իրանց պրոբլեմներով կիսվելու, և հանրության համար, որպեսզի նրանք էլ տեսնեն, թե ի վերջո բա խորհրդանականները հետաքրքրում են, չէ՞, զբաղվում են այդ հարցերով, թե չեն զբաղվում, բա իրավապահները զբաղվում են այդ հարցերով, թե չեն զբաղվում, բա իրավապահները ինչ են մտածում այս պրոբլեմների մասին։ Ինչ վերաբերում է լսումների ընթացքում տեղի ունեցած, այսպես ասած,
միջադեպերին, որոնք մեր կարծիքով եւ ակնհայտորեն դուրս են քաղաքակիրթ բանավեճի եւ խոսակցության տրամաբանությունից, դրան էլ էլի արձագանքը պետք է լինի ոչ թե հեռախոսով, այլ ընթացակարգերով։ Կան ընթացակարգեր, որտեղ պետական պետական, որտեղ կուսակցական կուսակցական, եւ այդ ընթացակարգերը կաշխատեն։ Իսկ լսումները եւ լսումների պրակտիկա էլի եմ ասում, հաշվի առնելով, որ նույնիսկ այսօրվա մեր հարց ու պատասխանը անթերի չէ, այդ լսումների այդ պրակտիկա պետք է լինի ամենամյա։ Կարող է ձևաչափը խորհրդարանական գործընկերները կքննարկենք ձևաչափի մեջ ինչ շտկելու անհրաժեշտություն կա, բայց դա շատ կարևոր է, որ այդ խոսակցությունը տեղի ունենա, եւ նաեւ այնպես չլինի, որ իրավապահ բլոկի եւ բանի խորհրդանի խոսակցությունը հանրային այնքան ուշուշա տեղի ունենում, որ դա այնքան արտառոց երևույթ է, որ այդ արտառոցությունից նույնիսկ մենք էլ ենք շփոթվում։ Արձագանք։ Նախ լսումների մասով, ի դեպ իշխող ուժից մի քանի պատգամավորեր ներկա այդ լսումներին, սա մեկ։ Կոռուպցիայի հետ, լրեք, կոռուպցիայի հետ կոմպրոմիս չունենալու մասով։ Բա որ կոմպրոմիս չունեք կոռուպցիայի հետ։ Հովիկ Ղազարյանը այստեղ ո՞նց է նստած։ Եթե ընդդիմադիր պատգամավոր լիներ, նույն օրը դատախազը անձեռնմխելիությունից զրկելու միջտորթություն կներկացներ ազգային ժողով։ Այս ֆրակցիայում 3 պատգամավորին զրկել են անձեռնմխելիությունից։ 3-ն էլ լինելով պատգամավոր գտնվել են անազատության մեջ։ Հերրախոսի մասով, ձեզ երբ պետք է, պարոն Փաշինյան, լավ էլ հետաքրքրվում եք գործերով, անգամ երբ ԵԱՏՄ նիստին է գտնվում, շշուկով հետաքրքրվում եք մարտի 1-ի գործից, Քոչարյանից ինչ կա, ում նստացրին, ում բաց թողեցին, այս մասով էլ ձեր թեզերը հերքվեցին։ Հիմա ուղիղ հարց եմ տալիս, ակնկալելով ձեր ուղիղ պատասխանը. Ինչու չի հարուցվել գործ։ Մեկ շաբաթ է անցել, ինչու գլխավոր դատախազը գործ չի հարուցել հովանավորչության մասով։ Եվ ածանցյալ հարց, Արգիշտի Քյարամյանը շարունակելով պաշտոնավորել, շնորհակալ եմ։ Էլի մեկ հարցի մեջ մի քանի հարց, իսկ ինչի պետք է Հովիկ Ղազարյանը այստեղ նստած չլինի։ Այսինքն ինչ է տեղի ունեցել։ Դատավճիռ է կայացվել, մարդու մեղավորությունը ապացուցվել, այդ որ տենց հայտարարություններով առաջնորդվենք, ձեր խմբակցությունը ընդհանրապես տեղ նստած պետք է չլիներ։ Ամենատարբեր պատճառներով, այդ թվում քրեական գործերով, բա որ տենց մենք ձեզ հետապնդում ենք, այդ որ Հայաստանում արդարադատություն չկա եւ այլն չկա, բա ինչի նստած բան չեն, ինչ են ներկա տենց, այդ ձեր նույն ասած պատգամավորները, այդ որ մենք տենց կես ժամ հետո չգիտեմ ինչ ենք անում, բա ինչ են նստած ստեղ, նոր հարց են տալիս, մի մասն էլ հլը դեռ շարունակում են նստած մնալ։ Ինչ։ Ինչ վերաբերվում է ինչու քրեական գործ հարուցված է, ինչու քրեական գործ հարուցված չէ, այդ հարցերի պատասխանը ես արդեն տվեցի, նախ քրեական գործի հարուցումը վարչապետի կամ կառավարության որոշմամբ տեղի չունենում, իսկ այն մարմինները, ովքեր պիտի հարուցեն կամ չհարուցեն, գնահատում են իրենց ձեռքի տակ եղած հիմքերը, նյութերը, ապացույցները։ Կա հիմք, կհարուցեն, չկա հիմք, չեն հարուցի, եւ ուղղակի ուրիշ տարբերակ չկա։ Իսկ այն, որ մենք կոմպրոմիս չունենք, չենք ունեցել, չենք էլ ունենալու։ Եւ այլ բան, որ ես ուզում եմ մի այսպիսի նրբության մասին էլ նշեմ, որ մենք այդ բոլոր դեպքերում ընդհանրապես, անկախ նրանից որևէ մեկը ընդդիմություն է, թե իշխանություն է, ես մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի 20-ամյակի առիթով դրա մասին խոսել եմ, մենք պետք է ունենանք արդարության և իրավունքի ստանդարտ, որ եթե կա դեպք, 1-2 դեպքով մեր իրավապահ համակարգը տվել է X արձագանքը, ուրեմն 3-4, 5-6, 6-10, 100-երորդ դեպքով պետք է այդ արձագանքը լինի ճշգրիտ։
որպեսզի նաև արդարության և արդարադատության ստանդարտ գոյություն ունենա երկրում, շնորհակալ եմ։ Արդեն ասացի, որ բոլոր դեպքերով կան կարգապահական վարույթներ, այդ կարգապահական վարույթների արդյունքներով կայացնենք համապատասխան որոշումներ։ Շնորհակալություն։ Տիկին Խաման,